ստալայն համովճուր պատմական աղբյուրից Ուհանտորական ազատման եւ ցորցական կենտրոնը ծառայելով հակականային գործունեությունը Հայաստանի Հանրապետության տարածքում իրականացնում է գործողությունների գործողությունների ռիսկերի նվազեցման առումով։ Որը իր ուժ մեջ ներառում է ռիսկի յուսացում, այսինքն հականային վտանգի իրազեկում։ Մեր կողմից կենտրոնի կողմից իրականացվում է բաղդերաբար այցելություններ Ակոնային վտանգ գրող բնակավայրերում, արձերում, մարզերում մարզերու. ներկայացման զինամթերքի տեսակները օկտեբրիարից ուզում եմ ասեմ, ինչի 2020 թվականը մենք ունենք ավտոթվացյալ այն մագարդակ ավտոթված այն մեր տարածքները նախկին սովետական միության զինամթերքներով։ Իսկ 20 թվականի պատերազմից հետո մենք բախվեցինք մի խնդրի, որի արդյունքում Հայաստանի Հանրապետության տարածքը ավտոթվեց ոչ միայն Խինե սովետական, այդ սովտական, այ, այդ երկրների արտադրության զինամթերքներով։ Անդրադարձություն առաջացավ փոխել մոտեցումը, հիմնական խնդիրը այն էր, որ մենք ճանաչում էինք, թե այդ ընդհանրմի տարածքունենք asset-ային զինամթերքով բարակvast տարածք, իսկ այս առվадրությամբ, այս առվадրությամբ մենք ունենք շատ տարածքներ, որոնք ագր ավտոթված են կլաստերային զինամթերքով որը շատ վտանգավոր է նիջազգային նիջազգային օրենքը արգելված ինտեսակը օգտագործել ու բնակավայրերի ուղիամ։ ու ու Աշխատանքները տարվում դպրոցներում, ըստ խմբերի, տարիքային համանքի բնակիչների հետ իրազեկվում, բացի այդ հարկ պահակը ծավալ ծավալելով իրականացնվող գործողություններ, իրականացնակ կապ համանքի հետ փոխադարձ կապը այսինքն անմիջապես ինչ որ մի բան երբ որ հայտնաբերվում է կամ անհրաժեշտություն կա անմիջապես այդ քայլի շնորհիվ մենք կարող ենք արագ արձագանքենք արձագանքել ու իրականացնել այնպիսի գործողություններ որ նվազեցնեն ռիսկերը ու մարտկանց առողջությունը ապահովել կարող ենք ապահովել Եթե, եթե կարելի, հա, եթե կարելի, ես մի բան ավելացնեմ, քանի որ մի պարոն Մարտիրոսյանը արդեն նշեց, ոչ միայն 2020 թվականը, մենք ունեն էինք այլ տվյալներ, հա, եւ նոր ականային տեսակները པարզելու եւ նոր աвтоտվացության տարածքները པարզելու համար 2022 թվականին ՄԱԿ-ի հետ համագործակցության, ՄԱԿ-ի զարգացման ծրագրի հետ համագործակցության արդյունքում ա ականաձերծման գործողությունների ազգային մարմնի կարողությունների զարգացման հզորացման ծրագրի շրջանակներում մենք իրականացրեցինք ոչ տեխնիկական հետազոտական աշխատանքներ Հայաստանի Հանրապետության Սյունիքի, Գեղարքունիքի, Վայոց Ձորի, Արարատի եւ Տավուշի մարզերում եւ սրա արդյունքների արդյունքում կարող ենք այսօր փաստել, որ ունենք Հայաստանի Հանրապետությունում 18.310.000 քառակուսի մետր auch dort war zutritt